Հարգելի դիտողներ, մինչ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Դերասանուհի Մերի Երեմյանը նոր լուսանկարների շարք է հրապարակել, ներկայանալով ամառային քնքուշ կերպարում։ Հիշեցնենք, որ Armenia TV-ի ծաղիկներ ձյանտակ հեռուստասերիալում նկարահանվող Մերի Երեմյանը հայտնվել էր սկանդալի կենտրոնում։ Նախագծի պրոդյուսեր Ելենա Արշակյանը սերիալի համար նոր դերասանուհուն ստիպած ընտրել է մեկ գիշերվա ընթացքում, որովհետև երկուսով հեռուստասերիալի նկարահանումները վերսկսելուց հետո դերասանուհի Մերի Երեմյանը կիսատ է թողել աշխատանքը ծաղիկներ ձյանտակ նախագծում։ Սա բավականին մեծ իրարանցում է առաջացրել համացանցում։ Շատերը բացասաբար էին արձագանքել և դերասանուհու արարքը որակել որպես անպատասխանատվություն։ Ավելի վաղ նա գրառում էր կատարել, բացատրելով սոսկայքերում իր պասիվության պատճառը։ Ինձ հաճախ հարցնում եք. Ինչու եմ պասիվ։ Իմ կարծիքով ոչ թե պասիվ եմ, այլ չափավոր, ինչ որ չափով նաև ինտրովերտ։ Ես ինքս երկար փոստեր կարդալ չեմ սիրում։ Ինձ համար Instagram-ը գեղեցիկը և էսթետիկը բացահայտելու հարթակ է, գրել էր դերասանուհին։